Ողջույն։ Օրերս տեղի ունեցան հանրային քննարկումներ Ջերմուկի հարևանությամբ Ամուլսարի տարածքում ոսկու հանքավայրի շահագործման շուրջ։ Պարզվեց, որ այդ տարածքում հանքավայրի շահագործումը հակասում է օրենսդրությանը։ Ամուլսարը գտնվում է Երևանից 170 կիլոմետր հեռավորության վրա, երկու մարզերի՝ Վայոց ձորի և Սյունիքի սահմանին։ Ամուլսարի տարածքում աճում է 248 տեսակի բույս, որոնցից 6-ը գրանցված է Հայաստանի կարմիր գրքում։ Այստեղ ապրում են 60 տեսակի կաթնասուն կենդանի, 12 տեսակի սողուն, 2 տեսակի երկկենցաղ և 5 տեսակի ձուկ։ Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Կարեն Մանվելյանի տեղեկացմամբ Ամուլսարը ընդգրկված է կարևորագույն 10 թռչնաբանական տարածքների մեջ։ Հիմնադրամի կողմից կատարվել է ուսումնասիրություն, պարզելու արդյոք կարելի է նշված տարածքում ստեղծել ազգային պարկ, եղած 3 արգելավայրերի վրա հիմնվելով։ Այդ ուսումնասիրության շրջանակներում, որը մենք իրականացրել ենք 40,000 հեկտարի վրա, ուրեմն նախատեսվող Ջերմուկ ազգային պարկի տարածքում աճում է 38 տեսակի բույս, 18 տանիքների, որոնք ներկայացում են երկգիտական և գործնական հետաքրքրություն։ Նրանցից 26-ը ներառված են Հայաստանի կարմիր գրքում, 2 տեսակ անհետանալու եզրին են, 16-ը վտանգված են, 5 ողնաշար և 34 ողնաշարավոր կենդանիների տեսակներ են հայտնաբերել, որոնք գրանցված են Հայաստանի կարմիր գրքում։ Նրանց տվում են և ընդրայութը, չղջիկների տեսակներ, մուֆլոնը, բերժարանայծը և գորշ աղջիկը մնացել։ Ընդերքի մասին օրենսգրքի 26-րդ հոդվածում գրված է. Ընդերքի առանձին տեղամասերի օգտագործումը արգելվում է Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով, ազգային անվտանգության ապահովման, մարդկանց կյանքի և առողջության, պատմամշակութային արժեքների կամ բնության և շրջակա միջավայրի պահպանության տեսանկյունից, եթե հայցվող ընդերքի տեղամասի վրա գտնվող հողամասում կան մասնավորապես Հայաստանի կարմիր գրքում գրանցված բույսեր կամ կենդանիների բնակատեղիներ, ինչպես նաև եթե տվյալ տարածքում անցնում են կենդանիների միգրացիոն ուղիներ։ Ըստ բուսական աշխարհի մասին Հայաստանի օրենքի 17-րդ հոդվածի արգելվում է ցանկացած գործունեություն, որը հանգեցնում է Հայաստանի բույսերի կարմիր գրքում գրանցված տեսակների թվականակի կրճատմանը և դրանց աճելավայրերի վատ տարածման։ Իսկ կենդանական աշխարհի մասին Հայաստանի օրենքի 18-րդ հոդվածի համաձայն արգելվում է ցանկացած գործունեություն, որը կհանգեցնի Հայաստանի կենդանիների կարմիր գրքում գրանցված տեսակների թվականակի կրճատմանը և դրանց ապրելավայրերի վատ տարածմանը։ Փաստորեն Ամուլսարի տարածքում հանքավայրի շահագործումը կխախտի Հայաստանի Հանրապետության առնվազն 3 օրենք, և միգուցե այդ վայրում ազգային պարկ հիմնելը Ջերմուկի բնությունը հետագայում էլ զերծ կպահի մարդու վնասակար գործունեության ազդեցությունից։ Այս պահին այսքանը, մնացեք մեզ հետ։